իրավապաշտպան Արտակ Գալստյանը Facebook-յան իր էջում գրել է. Հրայր Թովմասյանը որոշել է մինչև հուլիսի 10-ը ազատ արձակել Քոչարյանին։ Կորոնավիրուսի դեմ պայքարի աղմուկի տակ անկախ Միետ և Վենետիկի հանձնաժողովների բացասական եզրակացությունների Սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանը որոշել է մինչև հուլիսի 10-ը կարճել և ազատ արձակել Ռոբերտ Քոչարյանին։ Այդ մասին մեզ հայտնեցին Հրայր Թովմասյանի մերձավոր շրջանակներից։ Ըստ նույն աղբյուրի, Քոչարյանին ազատ արձակելու որոշման նախապատրաստման գաղտնիությունն ապահովելու համար Հրայր Թովմասյանի հրահանգով ամբողջ սահմանադրական դատարանի կազմին կորոնավիրուսի պատրվակով արգելվել է մուտք գործել սահմանադրական դատարանի շենք։ Սակայն անկախ արգելքից գրեթե ամեն օր այնտեղ են Քոչարյանին ազատ արձակելու որոշման վրա աշխատողները։ Ըստ աղբյուրի, դրանք են սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանը, սահմանադրական դատարանի նախագահի խորհրդականներ Գրիգոր Մուրադյանը, Վարդան Պողոսյանը և օգնական Ռուզաննա Աբրահամյանը։ Աղբյուրը պնդում է, որ այս պահին սահմանադրական դատարանի դատավորներից ամենայն հավանականությամբ Քոչարյանին ազատ արձակելու որոշման նախապատրաստության մասին գիտեն և ներգրավված են դրա մեջ սահմանադրական դատարանի դատավորներ Արևիկ Պետրոսյանը և Ալվինա Գուլումյանը, իսկ նրանց օգնում են վարչապետին իրավական խորհուրդներ տվող ազգային ժողովի 1 պատգամավոր և 1 նախարար։ Հիշեցնեմ, որ Հրայր Թովմասյանը կասեցրել էր Քոչարյանի գործը և դիմել էր Միետ և Վենետիկի հանձնաժողով Քոչարյանի գործով եզրակացություն ստանալու համար։ Միետի պատասխանն արդեն իսկ ստացվել է ի վնաս Քոչարյանի։ Վենետիկի հանձնաժողովն արդեն իսկ բանավոր հայտնել է իր կարծիքը, որը ըստ աղբյուրի նույնպես բացասական է Քոչարյանի համար, սակայն գրավոր կարծիքը դեռ սահմանադրական դատարանը չի ստացել։ Միայն այն հանգամանքը, որ առանց Վենետիկի հանձնաժողովի եզրակացությունը ստանալու, այն թարգմանելու, Հրայր Թովմասյանը ձեռնամուխ է եղել Քոչարյանին ազատ արձակելու որոշման կայացմանը, ինքնին վկայում է դրա առերևույթ անօրինական լինելու մասին։ Աղբյուրը նաև հայտնում է, որ Վենետիկի հանձնաժողովը Հայաստանի Հանրապետության սահմանադրության անցումային 213-րդ հոդվածի հետ կապված հայտնել է, որ սահմանադրական դատարանի այս հոդվածը, որը երաշխավորել է սահմանադրական դատարանի ներկայիս անդամների ծմահ պաշտոնավարումը, սահմանադրության փոփոխման ժամանակ Վենետիկի հանձնաժողով չի ներկայացվել։ Հանձնաժողովը դրա մասին կարծիք չի հայտնել, այլ ավելացվել է Վենետիկի հանձնաժողովի կարծիքը ստանալուց հետո, ինչը նշանակում է, որ ազգային ժողովը կարող է հանգիստ կատարել սահմանադրական դատարանի փոփոխությունը, և Հրայր Թովմասյանը և ՍԴ ներկայիս անդամների պաշտոնավարմանը մնացել են հաշված օրեր։ Աղբյուրը նաև պնդում է, որ հենց այս պատճառով էլ առկա է հիմնավոր կասկած, որ Քոչարյանին ազատ արձակելու որոշման կայացումից հետո Հրայր Թովմասյանը, վերենշված աշխատակիցները և դրան կողմ քվյարկած 7 դատավորներ ժամերի ընթացքում պատրաստվում են լքել Հայաստանը ժողովրդի ցասումից և վերահաս քրեական պատասխանատվությունից խուսափելու նպատակով։ Կարծում եմ, իշխանությունը պետք է արագ քայլեր ձեռնարկի Հայաստանի Հանրապետությունից հերթական առերևույթ հանցագործների փախուստը և արդարադատության դեմ հերթական ոտնձգությունը կանխելու նպատակով։ Աստված պահապան հայ ժողովրդին։Եվ այսպես ուշադրություն խոսում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համաճարակ է։ Բոլորիդ կոչ եմ անում կրել դիմակներ և դրանք հանել միայն սնվելիս։ Դիմակը պետք է կրել այնպես, որ այն փակի ձեր քիթը և բերանը։
Պարբերաբար ախտանեք ձեր ձեռքերը եւ չախտանված ձեռքերով մի դիպեք ձեր դեմքին։ Պահպանեք 1.5 մետր սոցիալական հեռավորություն եւ բացառեք առանց դիմակի շփումը ձեր ընտանիքի անդամ չհանդիսացող անձանց հետ։ Սիրելի հայրենակիցներ, կրեք դիմակներ եւ դրանով կփրկեք հարյուրավոր կյանքեր։ Դիմակները անհրաժեշտ է փոխել 3-4 ժամը 1։ Կարող եք օգտագործել ոչ միայն գործարանային արտադրության, այլև ձեր կողմից պատրաստված դիմակներ, որը պետք է ամեն օրվա վերջում լվանալ, ախտահանել եւ հաջորդ օրը կրկին օգտագործել։ Սիրելի հայրենակիցներ, շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն քաղաքացիներին, ովքեր պահպանում են հակահամաճարակային կանոնները եւ ովքեր ասալով իմ այս կոչին կպահպանեն, եթե նույնիսկ նախկինում չեն պահպանել, այս պահից սկսած կպահպանեն հակահամաճարակային կանոնները։ Կրկին անգամ ուշադրություն, խոսում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համաճարակ է։ Բոլորիդ կոչ եմ անում կրել դիմակներ եւ դրանք հանել միայն սնվելիս։ Դիմակը պետք է կրել այնպես, որ այն թակի ձեր քիթը եւ բերանը։ Պարբերաբար ախտանեք ձեր ձեռքերը եւ չախտանված ձեռքերով մի դիպեք ձեր դեմքին։ Պահպանեք 1.5 մետր սոցիալական հեռավորություն եւ բացառեք առանց դիմակի շփումը ձեր ընտանիքի անդամ չհանդիսացող անձանց հետ։ Սիրելի հայրենակիցներ, կրեք դիմակներ եւ դրանով կփրկեք հարյուրավոր կյանքեր։ Դիմակները անհրաժեշտ է փոխել 3-4 ժամը 1։ Կարող եք օգտագործել ոչ միայն գործարանային արտադրության դիմակներ, որոնք ձեռք բերելու համար պետք է ամեն օր վճարել, այլ կարող եք տանը ձեռքի տակ եղած միջոցներով պատրաստել դիմակ, ինչի մասին ուղեցույց հրապարակվել է եւ կարող եք գտնել համացանցում։ Սիրելի հայրենակիցներ, ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն քաղաքացիներին, ովքեր պահպանում են հակահամաճարակային կանոնները եւ բոլոր նրանց, ովքեր անցալով իմ այս կոչին կսկսեն պահպանել խստորեն հակահամաճարակային կանոնները։ Եվ կրկին անգամ ուշադրություն, խոսում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համաճարակ է։ Բոլորիդ կոչ եմ անում կրել դիմակներ եւ դրանք հանել միայն սնվելիս։ Դիմակը պետք է կրել այնպես, որ այն փակի ձեր քիթը եւ բերանը։ Պարբերաբար ախտահանեք ձեր ձեռքերը եւ չախտանված ձեռքերով մի դիպեք ձեր դեմքին։ Պահպանեք 1.5 մետր սոցիալական հեռավորություն եւ բացառեք առանց դիմակի շփումը ձեր ընտանիքի անդամ չհանդիսացող անձանց հետ։ Սիրելի հայրենակիցներ, կրեք դիմակներ եւ դրանով կփրկեք հարյուրավոր կյանքեր։ Դիմակները անհրաժեշտ է փոխել 3-4 ժամը 1։ Կարող եք օգտագործել ոչ միայն գործարանային արտադրության, այլև ձեր կողմից տանը պատրաստված դիմակներ։ Եվ ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն քաղաքացիներին, ովքեր մինչև այժմ պահպանել են հակահամաճարակային կանոնները եւ կշարունակեն պահպանել, եւ բոլոր նրանց, ովքեր թեկուզ մինչև հիմա պատշաճ ձևով չեն պահել, բայց անցալով այս կոչին կպահպանեն ճշգրտորեն հակահամաճարակային կանոնները։ Եվ կրկին ուշադրություն, խոսում է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Սիրելի հայրենակիցներ,
Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համաճարակ է։ Բոլորիդ կոչ ենք անում կրել դիմակներ եւ դրանք հանել միայն սնվելիս։ Դիմակը պետք է կրել այնպես, որ այն փակի ձեր քիթը եւ բերանը։ Պարբերաբար ախտահանեք ձեր ձեռքերը եւ չախտանված ձեռքերով մի դիպեք ձեր դեմքին։ Պահպանեք 1.5 մետր սոցիալական հեռավորություն եւ բացառեք առանց դիմակի շփումը, այսինքն խոսակցությունը, ձեր ընտանիքի անդամ չհանդիսացող անձանց հետ։ Սիրելի հայրենակիցներ, կրեք դիմակներ եւ դրանով կփրկեք հարյուրավոր կյանքեր։